Տոնական օրերին ավելի երթևեկությունը ավելի խիտ է, ավելի ինտենսիվ է, քանի որ նախատոնական օրեր են, ժողովուրդը բոլորը զբաղված է այդ իրենց նախատոնական առևտրով, նախապատրաստում են գալիք նոր տարուն, ասենք ամեն մեկը իր ընտանեկան հարցերով, ասենք այդ ժամանակ արդեն ավելի ծառայ մենք ավելի աչառլուի ծառայությունը լինում է ուժեղացված, քանի որ հոսքը տրանսպորտային միջոցների հոսքը լինում ավելի շատ, ասենք մարդկանց հետ վերաբերվում ենք արդեն այդ ժամանակ արդեն կարող է ցանկացած ասենք վարորդների հետ, չնայած բոլոր ժամանակներն էլ մենք ասենք ներողամտությունը մեր վարորդների նկատմամբ կա, այս ասենք նախատոնական օրերին լինում ենք ավելի ներողամիտ, ասենք կարող են լինել խախտումներ, որին տանք ասենք նվազ նշանակություն, ասենք դրա համար չտուգանենք, իսկ ընդհանուր ծառայությունը լինում է ավելի ուժեղացված, որպեսզի լինի անվտանգ, անխափան երթևեկություն դեպքերից խուսափելու համար, ճանապարհատրանսպորտային դեպքերից խուսափելու համար։ Այո, ասացիք, որ շատ հաճախ տոնական օրերին ավելի ներողամիտ եք լինում, բայց հասարակության շրջանում կարծիք է ձևավորվել, որ սկզբնական օրերին 1-ին, 2-ին կարելի է խմիչք օգտագործել ու չտուգանվել, արդյոք այդպես է։ Խմիչք օգտագործած վարորդը ընդհանրապես իրավունք չունի տրանսպորտային միջոց վարելու։ Խմիչք օգտագործելը դա արդեն վարորդը այդ տոնական հունվարի 1-ին կլինի, 2-ին կլինի, թե հունվարի 10-ին կլինի, խմիչք օգտագործած վարորդը իրավունք չունի։ Հայտաբերելու դեպքում մենք արձանագրում ենք տվյալ վարորդին ոչ ստապ տրանսպորտային միջոց վարելու համար, համապատասխան զնությունն անցնելուց հետո նրան համապատասխան ձևով տուգանում, քանի որ արդեն խմիչքի օգտագործած ոչ ստապ վարորդը արդեն ներկայացնում է վտանգ երթևեկության մասնակիցների և հասարակության համար։ Ճանապարհային ոստիկանության ծառայողների վրա չկա դրած պլան, քանի որ ճանապարհային ոստիկանության ծառայությունը ինքն իրանից շատ բազմազան է, մի օրը նման չի մյուս օրվան, ծառայությունը կարող լինել տարբեր տեսակի, դու տվյալ օրը կարող ես սպասարկես մի միջոցառում, կարող է լինել վթարի վայրում։ Նման գործերով երբ որ նեք ձեր ակտը բեկանվում է, ասենք ինչ-որ պատասխանատվություն կա նախատեսված ճանապարհային ոստիկանի համար, նման ուժեր, տուգանքներ, այդ բաներ նախատեսվում են։ Իհարկե պատասխանատվության ենթարկվում է տվյալ ծառայողը, բայց դիտում են ոչ բոլոր դեպքերում են, էլի ասենք շատ դեպքեր, որ տվյալ դեպքերում, օրինակ վերջերս ես ունեցա մի տենց կոնֆլիկտ, որ մեր վարորդը տրանսպորտային միջոցը վարում էր լրիվ անընթերնելի հաշվառման համարանիշներով, վարորդին կանացեցինք, զգուշացեցինք, վարորդը չընդունեց, ասես դուք կարող եք կազմել արձանագրությունը, մեկը ես ճիշտ եմ, բար արձանագրությունը կազմեցինք, վարորդին ասեցինք բարի ճանապարհ, վարորդ համապատասխան ձևով ներկայացրել էր դիմում բողոք, որ նիստից հետո վարորդին որոշեցին, որ վարորդը սխալ է, որ վարչական արձանագրություն կազմվել է լրիվ ճիշտ։ Դա տեսագրում եք, որպես փաստ որ ունենեք, որ տեսագրությունը իրականացնում եք։ Տեսագրությունը ոչ միշտ է հնարավոր, ասենք եթե տրանսպորտային միջոցը կանգնած լինի իմ աջ կողքում, իսկ տվյալ սարքավորումը նկարում եմ դիմաց է, ես տեխնիկապես չեմ կարող նրան նկարել, իսկ ակնառու խախտում հայտնաբերելու դեպքում ես կարող եմ կազմել վարչական արձանագրությունը։ Երբևէ եղել է դեպք, որ վարորդը ձեզ կաշառք առաջարկի, նման դեպքերի հանդիպել եք ու ինչ է կարել։ Չէ, հիմնական հիմա արդեն մեր հասարակությունը բոլորն էլ գիտակցում են, խախտման դեպքում կանգնելուց նրանք լրիվ համաձայնվում են, չէ հավատակ ես վերջերս այդպես կոնֆլիկտային իրավիճակներ շատ հազվադեպ ու այդ տենց իրավիճակներ մանավանդ հիմա չկա, հիմա բոլորն էլ քաշ գիտակցում են, կանգնելու դեպքում սպասում են իրենց վարչանական արձանագրությունը, կազմում ենք, ասում ենք բարի ճանապարհ։ Ծառայության ժամանակ միանգամ նշանակված ենք ծառայության Շինգավիթի համայնքում, Բագրատունյաց փողոցի վրա մի երիտասարդ կանգնացրեց մեր ծառայողական մեքենան և խնդրեց մեզանից օգնություն, որ իր կինը, կնոջը տանում էր, իդեպ ծննդաբերության,
Պուկինը առողջության կտրուկ վատարացումը ունենում, խուճապի մատնվել, չգիտեր ինչ անել։ Տվյալ պարագայում մենք տեղում կողնորոշվեցինք, եթե ու ինքը ասեց, ես խնդիրը գիտեն ինչում նա կանում, պետք է շտապ հասցնել հիվանդանոց։ Քանի որ մենք էլ տեղում կողնորոշվեցինք, միջև շտաբոգության մեքենան կանչենք դատանեն, մենք մեր ծառայական մեքենայով տվյալ տիկնոջը իր ամուսնու հետ, իրաց մեքենայից տեղափոխեցինք մեր ծառայական մեքենա և շտապ տեղափոխեցինք Էրեբունի բժշկական կենտրոն։ Պարկ ասո, դրանից հետո ասենք, այդ տվյալ երիտասարդը մեզ եկավ երկու օր հետո, տեսավ, իր շնորհակալությունը հայտնեց։ Ու տվյալ ժամանակին արդեն իմացանք, որ ամեն ինչ նորմալ ա եղել, քանի որ ժամանակին հասել են, բժիշկները ցույց են տվել ողջ օգնություն, իրանց մոտ արդեն ամեն ինչ նորմալ ա։ Ինքը ունի իր վրա ռեժիմներ, այսի ընթացքի ռեժիմն ա, ավտոմատ, այսի կանգնած ռեժիմն ա։ Կանգնած ռեժիմը ընթացքի ժամանակ չի աշխատում, ընթացքի ռեժիմը կանգնած ժամանակ չի աշխատում, դրա համար ամեն մեկ իր ռեժիմ, մենք շարժման մեջ ենք, մենք շարժման ռեժիմ, սեքս տկան ուղություններ, գնացող, գալացող, գնում ենք, ուղություն ընտրում ենք, արդեն տրանսպորտային միջոցը գալուց, արդեն իր արագությունը ինքը ֆիքսում է, էլի։ Դուք հնարավորություն ունենում եք վարդին նաև ներկայացնել։ Կանաչում, ինչ ա։ Հնարավորություն ունենում եք վարդին նաև ներկայացնել իր փախտումը։ Չէ, էսի հիմա չի անում, արագությունը պետք է 40-ից բարձր լինի, որ նոր ինքը սկսի աշխատելը։ Ձեր արագությունը։ Հա, ձեր արագությունը։ Այ հիմա սենց ենք անում։ Իսկ ինքը ինչքան մետրի վրա է ֆիքս։ Ինչ է 800 մետր ֆիքս, մա տես, այնա 33, 34, 36 ավտոն գալիս է։ Իս կանաչով էլ մեր արագությունն, այլ հիմա դեմներս ավտո չկա, իրանցը չի տալի։ Իսկ ինքը խախտման բան ունի, միջակայք, որ ասենք, ով 3-4 կմ սխալմունքով։ Չէ, իրանը իրա թույլատրելի սխալմունքը 2 կմ ժամա։